փոխանցում եմ Արամ Վարդևանյանին։ Բարև ձեզ, հզոր ժողովուրդ ջան։ Ժողովուրդ ջան, այսօր այնպես ստացվեց, որ առանց Նիկոլ Հայաստանի դերակատարը ազգային ժողովում ելույթ է ունեցել, խոսել է տարբեր բաների մասին, օրինակ խոսել է նրա մասին, որ այսքան մարդ, որ այստեղ հավաքված է, այսքան մարդ, որ այսքան օր պայքարում է հանուն Հայաստանի, հանուն Արցախի, խոսում է, որ մաշվում են եւ այլն։ Ժողովուրդ ջան, մենք մի բան պետք է ֆիքսենք, այլևս երբեք Հայաստանի ամենաբարձր պաշտոնյան իրեն թույլ չի տալու նման բարերով խոսել, իսկ ով նման բարերով կխոսի, մաշվելու է ու դուրս է շպրտվելու։ Ժողովուրդ ջան, Արցախը նման վիճակի հասցրած, մեզ աղետ բերած, հազարավոր զոհեր տված մարդը այսօր նորից սկսել է նույն պրիմիտիվ դիսկուրսը, նախկիններ, ներկաներ, սկսում է խոսալ մադրիդյան սկզբունքներից, 2007 թվականին ընդունված այդ սկզբունքներով, Արցախի Հանրապետության, Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը դարձավ միջազգային ստանդարտ։ Ու այն մարդը, ով ասում էր, որ ինչ ուզում են էլ բանակցում է, ով ասում էր, որ Արցախը Հայաստան է եւ վերջ, ով գնում էր Շուշիում պարում էր, ու դրանից հետո այդ ամեն ինչը հանձնում, խոսում է այդ ամեն ինչից, ախր խելագարվել կարելի է, ախր դուք այդ իրավունքը չունեք ժողովրդին խաբելու, չունեք, հերիք է, ամոթ է, ամոթ, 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 այն մարդը, ով նման տարական թասիբ չունի, ով գիտակցում է, որ ինքը նենց հայտարարություններ արել, որ նույնիսկ զոհված հերոս տղեկի ծնողների առաջ չի կարող կանգնի, Արցախ բառը թող չասի, թող ուղակի հեռանա, թող հեռանա, թող հեռանա, թող լինի առանց Նիկոլ Հայաստան, առանց Նիկոլ Հայաստան, ու դա կլինի։ Ժողովուրդ ջան, այս ընթացքում շատերը խոսում են դրա մասին, ես իրականում շատ ազնիվ ուզում եմ ասել, մենք բոլորս միասին, Անձրև լինի, Քամի լինի, Արև լինի, Առավոտ լինի, ցանկացած ժամ լինի, մենք դուրս ենք գալիս փողոց, մենք շփվում ենք մեր հայրենակիցների հետ, մենք տեսնում ենք իրական վիճակը, այո, կան հայրենակիցներ, մեր քույրեր ու եղբայրներ, որ 18 թվականին աջակցել են Նիկոլ Փաշինյանին, 21 թվականին աջակցել են, տոկան, որ հիմա էլ են աջակցում, մենք իրանց մի բան ասենք, Ժողովուրդ ջան, որ իրանք մեր քույրերը ու եղբայրներն են, սև ու սպիտակ չի լինելու, պառակտում էլ չի լինելու, Ժողովուրդ ջան, երկրորդ համաշխարհային պատերազմից հետո Գերմանիայի պես երկիրը, որը կապիտուլացվել էր, գիտեք ինչի հաշվին, 5 տարվա մեջ դարձավ հզոր երկիր Եվրոպայում, միասնության, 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 մեր մեջ սևեր սպիտակներ բերողը հեռացվելու է և մեր մեջ բաժանում չի լինելու, չի լինելու, բոլորն էլ մեր քույրերը ու եղբայրներն են, երբ մենք ասում ենք առանց Թուրքի Հայաստան, մենք ասում ենք, որ հայի պատիվը, Հայաստանի Հանրապետությունը, մեր պետականությունը
Թուրքի համար բաց չի լինելու։ Մենք պրախադնոյ դվոր Թուրքի համար չենք լինելու։ Իսկ մեր հայրենակիցներին մենք բերելու ենք միասնականության դաշտ, հզորանալու ենք, ուժեղ ենք լինելու միասին, միասին։ Ժորջան, մենք պայմանավորվել ենք, որ մենք ունենք ռեֆորմներ, որ պետք է անենք, անելու ենք միասին, բալային համակարգը վերացնելու ենք, կարմիր գծերը վերացնելու ենք, համաներման հարցը քննարկելու ենք, գույքարկի իրական ռեֆորմ անելու ենք, մեր մյուս հանդիպմանը կքննարկենք այլ ռեֆորմ, որը կորոշենք միասին, բայց տա Աստված, Աստծով, որ մենք ամենակարևորը, մենք էս մեր վիճակից ռոպե շուտ դուրս գանք, ռոպե շուտ ապրենք առանց Նիկոլ Հայաստանում։ Առանց Նիկոլ Հայաստան, առանց Նիկոլ Հայաստան։ Ժորջան, բայց մի բանում հստակ պետք է միշտ ֆիքսենք, մենք հոգնել չունենք։ Ժորջան, ձեր տեսակը ֆանտաստիկ է, դուք կարակ առավոտվա 8-ին էլ արթուն ուժեղ լինեք, դուք կարակ երեկոյան 8-ին էլ լինեք, էլ չգիտեմ գիշերվա 2-ին է, որովհետև գիտեք ինչի, դուք, մենք ունենք գաղափար, մենք գաղափարակից ենք, մենք գաղափարակից ենք անուն Հայաստանի, անուն Արցախի, ու մենք մեր գործողություններում գնալու ենք մինչև վերջ, որովհետև սա պայքար է, իսկ պայքարում հոգնել չկա, հետ քայլ չկա, եւ գնալու ենք մինչև վերջ, պայքար, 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 իրելի այրենակից։